Libanani caravaneștiune patrastfume ierkrum nor xestatsumner kirarel kanxelu coronavirusi nor aliki taratsum te inch patjarov Libanana hangel ait voroshman ev inchpisin e entanur drutyun Libananum aveli maramasan mer davarum aisor ke knarken im gortsnker Sakvariani het Sako Libanana mer hamar karevor yerkir e barekam yerkir e ev nakhkinum aveli drakan lurer e ink aintegits tan coronavirusi masin hima kartses aveli vat e iravichake inchu e aitpes statsvel Այո, գարի, կարծես կորոնավարակը յուրաքանչյուր երկրի մեջ կստեղծե իր հատուկ կանոնները։ Մենք նկատեցինք 5 ամիս առաջ փետրվարին, երբ Լիբանանի մեջ COVID-ը սկսավ դարածվել, մենք մտահոգ էինք, որովհետև մարտակրական մեծ պատկեր կա, խիտ բնակեցված երկիր է, շատ արագ այդ երկրի մեջ վարակը սկսավ նահանջել։ Նահանջեց, որովհետև ժողովուրդը լսեց կառավարության ցուցմունքները, հետևեցավ այդ թելադրանքներուն, լատիմագի բարակային, ընկերային հերավոր որտեղ բարակային, սակայն մեկ շաբաթ առաջ երկրի մեջ աղմուկ բարձրացավ, որովհետև մեկ անգամ են վարակագիրներու թիվը հասավ 170-ի պամը, որ աննախատեպ է Լիբանանի այս COVID-յան ընդհանուր պատմության սենք ընդհանուր պատկերի մեջ։ Բայց ի՞նչն էր դրա պատճառը, ինչ որ իրադարձություն կար։ Այդ պատճառը այն էր, որ ժողովուրդը սկսավ ոչ թե չլսել կառավարության թելադրանքները, այլ գարձես թե հոգնության նշաններ ցույց տվավ եւ մտածեց, որ այս վարակը արդեն իսպար հերացած է եւ վտանգ չսպառնար, եւ մենք կնկատենք, որ ամեն օր պատկերացուր 1 կամ 2 կամ 3 վարակագիրներ գային եւ հպարտությամբ լրակրողներ կխոսեին, որ տեսեք մենք անցուցինք այդ վտանգը, սակայն իրականության մեջ մտահոգությունը դեռ կա եւ Լիբանանի համար գարիկ ամենավտանգավորը այն է, որ դնդեսական դակնաբի լույսինդակ գա հիվանդանոցներու ընդհանուր պլուզման վտանգ եւ 1 կոմե դնդեսություն եւ միս կոմե COVID-ի այս վտանգը իրար հետ գարձես գրնան ստեղծել մեծ եւ սուր դակնա։ Ամեն բարակայի ավելի մանրամասն իմանալու համար Լիբանանի իրավիճակի մասին ես խոսեցա Լիբանանահայ երիտասարդներեն Նշտեհ Մգրդիչյանի հետ։ Մի դի առաջարկեմ, լսենք իր վկայությունը։ Ըս վերջին ամսվա ընթացքում Լիբանանի մեջ այդ օրենքները ամբողջությամբ ելան, գոչեր գուղվին ճիշտ է, սակայն ճաշարանները փացեն, հասարակությունները փացին, վերապացին իրենց ստերները, նաև նկատի պետք է առնել, որ Լիբանանի մեջ կա դնդեսական դակնաբ, եւ Լիբանանը կարելի չէ փակ բահել ամբողջությամբ, ինչ որ կատարվեցավ առաջին ամիսներուն։ Դնդեսական դակնաբը շատ բարձրացած է, շատ աճ կարծանակրե դժբախտաբար։ Այդ պատճառով էլ, սակայն անոր զուգահեռ բարձրացավ կորոնայի վարագման տիպերը, բայց նաև պետք է ասել, որ ժողովուրդի անպատասխանատվության արդյունքն է նաև այդ մեկը, որովհետև ինչպես գսենք ճիշտ է գա դնդեսական դակնաբ, սակայն ժողովուրդն էլ մորցած է, որ դակավին գա կորոնա ժահ։ Մորցած է այն իմաստով, որ ճամփան կտեսնենք, մարդիկ թիմակ չեն գրեր, մարդիկ այլևս ըսկուշ չեն, գերտան խջողված վայրեր, խջողեն վայրեր, եւ պատճառ կդառնան, որ բարակաները եւ վարակվողները դարածվին եւ շատնան։ Այսինքն անցյալ շաբթվա ընթացքում Լիբանանը արձանագրեց մրցանիշ, պետք է ասել, 160 բարակայի ավելի վարակված գար կորոնա ժահրով, ինչ որ վտանգ է Լիբանանին, եւ կգարձեմ պետք է դարձյալ ժողովուրդը անդրադառնա եւ պատասխանատու մոտեցում ունենա, թիմակ գրե եւ շարունակե աշխատել կամ այն անել, ինչ որ պետք է այս օրերում։ Սակայն գալով մեր հայրենակիցներին, որոնք բնակվում են Լիբանանում, նրանց մոտ ինչպիսի վիճակ է ընդհանուր համայնքում։ Գիտես, Լիբանանահայ քաղաքը բավական գազմագերված քաղաք է, եւ գրնամ ասել, որ Սպյուրքի մեջ եղավ այն կարևոր համայնքներն մին, որ ստեղծեց շտաբ մարմինը արագ օրեն հագաստելու եւ գազմագերվելու առումով։ Ճիշտ է, այսօր այդ բիրգ իրավիճակը չկա, սակայն վստահ եմ, որ առաջիկա օրերուն, եթե վարակը սկսի ավելի մեծ տեմպերով, մեծ թիվերով դարածվել, մերոնք պիտի փորձեն դարձյալ հասնել գարիկ ունեցող մարդոց, անոնց տալով տեղամիջոցներ, հագանեխման իրեր, թիմակներ եւ այլն եւ այլն։ Նշեմ նաեւ, որ մենք ունեցանք 3 կորուստներ, բայց ընդանուր Լիբանանյան առումով կարելի է պաստարգել, որ մեր հայրենակիցները այս Կովասանք չէ իրականությունը առաջին օրեն հետևեցան կառավարության թելադրանքներուն, եւ այդ պատճառով նաեւ հայկական շրջաններում մեջ չստեղծվեցավ դակնապ կամ մեծ մտավախություններ չեղան։ Այո, եղան դեպքեր, եւ մի քանի օր առաջ ալ գխոսվեին, որ գան վարակագիրներ, սակայն այդ մեկը այսին սարսափ չստեղծեր, ի վերջո COVID-ը բուժելի հիվանդություն է, եւ անոնք վստահաբար պիտի շարունակեն հետևել կառավարության ցուցմունքներին։
Շնորհակալություն, Սակավ։